Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս գիրքը ծնվել է Սուրբ Հոգու ներշնչմամբ եւ իմ սրտի խոնարհ ցանկությամբ՝ փառաբանելու Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին եւ Սուրբ Հոգուն։ Իմ միակ նպատակն է, որ յուրաքանչյուր ունկնդիր զգա Սուրբ Հոգու ներկայությունը եւ Հիսուսի սերը իր կյանքում։ Թող այս գիրքը լինի ձեզ համար հոգեւոր ուղեցույց, խաղաղության եւ հույսի աղբյուր, ուխտի նշան եւ Սուրբ Հոգու լուսավորություն, ինչպես այն լուսավորում է իմ սիրտը։ Փառք ու պատիվ Աստծուն, այժմ եւ յաւիտեան։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան։ Աստուածային քո Սուրբ Գրքում։ Մարդկային գերազանց սեր Աստծո հանդեպ։ Հիսուսն ասաց. «Ով իր որդուն, դստերը, հորը, մորը ինձանից առավել կսիրի, նա ինձ արժանի չէ»։ Հիսուս, չեմ ուզում ոչ մեկին սիրել, ուզում եմ միայն քո ոտքերին փարվել։ Հիսուս, չեմ ուզում ոչ մեկին տեսնել, ուզում եմ միայն քո ոտքերը համբուրել։ Չէ՞ որ այդ ոտքերն ինձ համար խաչվեցին։ Հիսուս, չեմ ուզում ոչ մեկին գրկել, ուզում եմ միայն քո ձեռքերին փարվել։ Չէ՞ որ այդ ձեռքերը ինձ համար մեխվեցին։ Ամեն։ Ով որ լսում է, թող ասի. «Եկ, Տեր Հիսուս»։ Աղոթք։ Եկ, Տեր Հիսուս, անհավատների համար, որ քեզ տեսնեն ու հավատան։ Եկ, Տեր Հիսուս, ավազակների համար, որ քեզ տեսնեն ու չգողանան։ Եկ, Տեր Հիսուս, մեղավորների համար, որ քեզ տեսնեն ու ծնկի գան։ Եկ, Տեր Հիսուս, կասկածամիտների համար, որ քեզ տեսնեն ու հավատքի մեջ զորանան։ Եկ, Տեր Հիսուս, կուռք պաշտողների համար, որ քեզ տեսնեն եւ կուռքերից հեռանան։ Եկ, Տեր Հիսուս, աշխարհի համար, որ քեզ տեսնեն ու խաղաղվեն։ Եկ, Տեր Հիսուս։ Ամեն։ Աստուած, քո գրածները։ Քո գրածները քարե սիրտ են ծակում, սև ու մութ ամպերը ցրում, խավարն են լուսավորում, հիվանդներին բժշկում, մեռածներին կենդանացնում։ Քո գրածները չեղած բաները կյանքի են կոչում։ Քո գրածները անհավատալին հավատալի են դարձնում։ Քո գրածները նոր սիրտ ու հոգի են տալիս։ Քո գրածները ամեն ինչ նոր են դարձնում։ Քո գրածները երկնքից են գալիս, ջրի պես մաքրում են, ցողի պես զովացնում, հացի պես կշտացնում։ Քո գրածները մարգարիտներ են, ոսկե ու ադամանդե շղթա, փառք ու պատիվ մարդկային պարանոցի վրա։ Ժայռերը քանդում են, սարերը տեղափոխում, երկաթը ծակում և նրա միջով անցնում, ջրերը բաժանում, երկու մաս անում, բռնավորին ազատում, անդամալույծին ոտքի կանգնեցնում։ Քո գրածները հարստություն են աղքատի համար, տանիք անտունի համար, ճանապարհ ճամփորդի համար, հագուստ մերկի համար։ Քո գրածները շնչելու համար են, քո գրածները ապրելու համար են։ Ամեն։ Շնորհակալական զրույց Հիսուսի հետ։ Հիսուս, իմ հավատքի զորավոր աստվածային աղբյուր, ինչքան խմեմ, չեմ հագենա քո կենդանի ջրից։ Երկնքից իջար ու մեր տեղերը փոխեցիր։ Իմ տեղում դու եղար, քո տեղում ինձ դրեցիր։ Իմ մեղքերը քո վրա վերցրիր, քո արդարութիւնը ինձ տուեցիր։ Աստուած էիր, մարդ դարձար, որ մարդկանց աստուածներ դարձնես Հօր համար։ Դրա համար էլ ասացիր. «Ձեր օրէնքում չէ՞ որ գրուած է. ես ասացի, թէ աստուածներ էք»։ Իսկ եթէ աստուածներ է կոչում նրանց, որոնց ուղղուած էր Աստծոյ խօսքը, եւ հնարաւոր չէ, որ գիրքը ջնջուի, զօրաւոր են քո գործերը։ Պատմելով ու քննելով չէ, որ կարող ենք հասկանալ։ Մարդը քո աստուածային խօսքը կարդալով ու հաւատալով կը հասկանայ, երբ որ վերստին կը ծնուի, ինչպէս որ դու ես կամենում։ Դրա համար էլ ասիր մեզ՝ պէտք է վերստին ծնուել։ Իմ Յիսուս, իմ հաւատքի աղբիւր, Հայր Աստծուդ ու Սուրբ Հոգուդ հետ միասին հագեցնում էք իմ ծարաւը, կշտացնում էք իմ սովը, բժշկում էք իմ հիւանդութիւնները, լուսաւորում էք իմ ճանապարհները, բացում էք բոլոր փակ դռները, սովորեցնում էք աստուածային խօսքիդ գաղտնիքները, լցնում իմ կեանքը նոր խանդավառութեամբ եւ ուժով, տալիս էք ինձ զօրութիւն, բացում աստուածային գիտութեանդ նոր դռներ։ Իմ մահը վերցրիր քո վրայ ու քո կեանքը դրիր իմ մէջ, որ ես երբեք չմահանամ եւ քեզ հետ յաւիտեան ապրեմ։ Իմ Յիսուս, դրա համար գոհութիւն, շնորհակալութիւն քո փառաւոր ու զօրաւոր անուանդ, այժմ եւ միշտ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Յիսուսն է ճանապարհը, ճշմարտութիւնը եւ կեանքը։ Գոհութեան եւ շնորհակալութեան աղօթք։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ սուտն է ուզում իշխել, դու ճշմարտութիւն ես բերում։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ մեղքի կապանքներն են ուզում իշխել, դու գալիս ես ու ազատութիւն ես բերում։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ խաւարն է ուզում իշխել, դու գալիս ես ու լոյս ես բերում։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ ատելութիւնն է ուզում իշխել, դու գալիս ես ու սէր ես բերում։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ հիւանդութիւնն է ուզում իշխել, դու գալիս ես ու առողջութիւն ես բերում։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ անէծքն է ուզում իշխել, դու գալիս ես ու օրհնութիւն ես բերում։ Գոհութիւն եւ շնորհակալութիւն, Յիսուս։ Որտեղ մահն է ուզում իշխել, դու գալիս ես ու կեանք ես բերում։ Յիսուս, դու ես ճշմարտութիւնը։ Յիսուս, դու ես մեղքից ազատողը։ Յիսուս, դու ես լոյսը։ Յիսուս, դու ես սէրը։ Յիսուս, դու ես առողջութիւնը։ Յիսուս, դու ես օրհնութիւնը։ Յիսուս, եւ վերջապէս դու ես կեանքը։ Յիսուս, դրա համար էլ ասացիր. «Ես եմ ճանապարհը, ճշմարտութիւնը եւ կեանքը»։ Ամէն։ Ընդդէմ հպարտութեան։ Հպարտութիւն, անցիր գնա, Տէրն է ստեղծել ամէն ինչ։ Օգտագործելով մարդկային մարմինը, ինքն է ստեղծում ամէն ինչ։ Թէ բժիշկ ես, փառք տուր Աստծուն, թէ գիտնական, փառք տուր Աստծուն, ինչ մասնագէտ որ դու լինես, փառքի է արժան միայն Աստուած։ Ծնվել ես դու, եկել աշխարհ, աշխարհն էլ է Տէրը ստեղծել։ Այն ամէնն, ինչ կայ աշխարհում, Տիրոջ խօսքով է ստեղծուել։ Տեսնում ես դու երկինք կապուտակ, ջրերն անգամ անհատակ, սարերը բարձր, գլուխները սպիտակ, ստեղծվել են Տիրոջ խոսքով պարզ ու հստակ։ Հպարտություն, անցիր, գնա, մարդս գործիք է Աստծո ձեռքին, թե քո ձեռքով բան կա ստեղծված, իմացիր հաստատ, Տերն է ստեղծել դա դարձյալ։ Ամեն։ Ես էլ լինեմ այն կանանցից մեկը։ Հիսուս, ուզում եմ լինել քեզ համար այն կանանցից մեկը, որի համար եկար ու մահացար, որի համար եկար ու ներեցիր, որի համար եկար ու կանչեցիր, որի համար եկար ու սրբեցիր։ Ուզում եմ լինել այն մեկը, որը տեսավ քո հրաշքները։ Ուզում եմ լինել այն մեկը, որը տեսավ քո նշանները։ Ուզում եմ լինել այն մեկը, որին ասացիր՝ քո մեղքերը քեզ ներված են։ Ուզում եմ լինել այն քանանացի կնոջ նման, որին ասացիր՝ ով կին, մեծ է քո հաւատքը։ Ուզում եմ լինել այն կնոջ նման, որը քո շորին հպվելով բժշկվեց, եւ ասացիր՝ ով կին, քո հաւատքը քեզ փրկեց։ Ուզում եմ լինել Մարիամի նման, որին գովեցիր Մարթայի մոտ, ասելով. նա լաւ բաժինն է ընտրել, որ իրենից չի վերցվելու։ Եսթերի նման, որ իր ժողովրդին փրկեց դահճի մահուան հրամանից։ Ուզում եմ լինել Դեբորայի նման, որ կին դատաւոր եղաւ Իսրայէլում։ Յիսուս, ես ուզում եմ լինել իմ հաւատքով, լինել այնպիսի մէկը մեր օրերի կանանց մէջ, որ քո խօսքն ու ձայնը լսում, որը քեզ է հետեւում, որը քո խօսքն ու բարի աւետիսն է տարածում աշխարհի բոլոր ազգերին, որը քեզ է հաւատում եւ քեզ սիրում, որը քեզ ու քո գործն է փառաբանում, քո խօսքի համար է ապրում ու պայքարում։ Լինել այնպիսին, որին ասում ես. «Թող ամէն ինչ եւ հետեւիր ինձ»։ Լինել այնպիսին, որին ասում ես. «Մանաւանդ երանի նրանց, որ լսում են Աստծու խօսքը եւ կը պահեն»։ Ուզում եմ ես էլ լինել այն մէկը։ Ամեն։ Խղճի դատը։ Ամեն ինչ մեր այս կյանքում յուշ է դառնում, անցնում գնում, թե սեր, թե ատելություն, թե չարություն, թե բարություն։ Միայն խիղճն է ընկեր մնում մարդ արարածի ընտրած կյանքում։ Չարն էլ ունի խիղճ, որն էլ դատավոր է նրա չար գործին։ Գիշեր ցերեկ, քնած արթուն, խիղճն է խօսում մեջը մարդուն, յիշեցնում է մեր չար գործերը, յիշեցնում է դառը անցեալը։ Խիղճն է ստիպում, որ մեր մեղքերը խոստովանենք, Աստծո առջեւ մաքուր կանգնենք։ Իսկ եթէ չենք խոստովանում, տանջվում ենք ամբողջ կյանքում։ Սակայն երբ զղջում ենք, հաղթում ենք մենք այդ տանջանքին եւ ազատվում։ Տէրն է տեսնում մեր այս կյանքը, Տէրն է լսում մեր խոստովանանքը, դուռ է բացում ապաշխարելու, մեր խղճի դատից ազատվելու։ Խիղճն է տանջում, խիղճն է խղճում, խիղճն է զղջում, խիղճն է հաղթում։ Մահը պարտվեց Յիսուսին, փառք, փառք, փառք մեր Յիսուսին, երկնքից եկած պայծառ լոյսին։ Փառք Յիսուսին, փառք Յիսուսին, նրա տուած պայծառ լոյսին։ Ամեն, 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 կյանքիս միակ լաւ ընկեր, ամեն, ամեն, տեր կյանքիս, նվիրված ընկեր, փառք, փառք, փառք մեր Հիսուսին, երկնքից եկած պայծառ լույսին։ Օ Հիսուս, լույս խավարի մեջ, օ Հիսուս, կյանք մահի մեջ, ալելույա, իմ Փրկիչ, ալելույա, իմ Աստված։ Հիսուս, փրկություն կորածի համար։ Հիսուս, լույս խավարի մեջ, Հիսուս, հույս տանջանքի մեջ, Հիսուս, հաց սովի մեջ, Հիսուս, ջուր ծարավի մեջ, Հիսուս, աչք կույրի համար, Հիսուս, օդ խեղդվողի համար, Հիսուս, իմաստություն անճարի համար, Հիսուս, փրկություն կորածի համար, Հիսուս, խաղաղություն պատերազմի մեջ, Հիսուս, զորություն տկարության մեջ, Հիսուս, կյանք մահի մեջ։ Ամեն։ Ատելությունը հագավ սիրո շորեր։ Ատելությունը հագավ սիրո շորեր ու շրջեց աշխարհով մեկ։ Փնտրեց, գտավ հանճարներին և երբեմն էլ անճարներին։ Շողոքորթեց նրանց իր սուտ խոսքերով, գովեց, գովաբանեց նրանց, խելքից հանեց, լցրեց նրանց սրտերը ատելությամբ, կատարած գործերն էին լի չարությամբ։